Կարծում եմ տնտեսվարողներին հետաքրքիր կլինի մանրամասն բացատրեք, թե ինչպես է 100 մետրը սահմանվել, ինչպես եք որոշել, և եթե դա կապված է ձայնի, բարձր ձայնի թույլատրելիության մասով, ապա ինչպես է սա մերսման սրահների վրա տարածվում, և երկրորդն էլ ուժի մեջ երբա մտնելու։ Ես ինչ հարցեր եք տալիս, պարոն Երիսյան։ Բայց ձայնն է այնտեղ կարևորը։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Երիսյան։ 100 մետր հեռավորությունը միայն ձայնի հետ չի կապված, ձայնը… Ձայնը միայն բաղադրիչն է, այդ հեռավորությունը սահմանվում է այն նպատակով, որպեսզի ընդհանուր առմամբ այդ օբյեկտներից օգտվող անձինք և տնտեսվարողները մնան բավականին հեռավորության վրա և կոնտակտը բնակիչների, մոտակա շենքերի բնակիչների, ընդհանուր իրենց առօրյայով ապրող քաղաքացիներից կոնտակտը հասցվի նվազագույնը։ Ձայնը դե հիմնականում վերաբերում էր կարաոկե, դիսկոթեկա, ստրիպտիզ ակումբներին։ Բաղադրիչներից մեկն է ձայնը։ Իսկ հիմնականում հաշվի առնվել նաև որոշակի դեպքերում տեսչական մարմնի կարծիքը հաշվի առնվել, այո, այդ բարձր ձայնային բաների հետ կապված, օբյեկտների հետ կապված, ուսումնասիրել ենք որոշակի առումով նաև միջազգային փորձը, ու մերսման սրանները չասեմ, դա բոլորովին նոր էր, հեստապարային ակումբների հետ կապված, օրինակ ԱՄՆ-ում դա սահմանված է առնվազն 1 կիլոմետր որոշակի նահանգներում, բայց քանի որ Երևանում նման հնարավորություն չկա, խիտ բնակեցված, կառուցապատված լինելու պատճառով, վերցրել ենք այն ողջամիտ հեռավորությունը։ Նաև ունենք մենք նախադեպ սկոսրանների հետ կապված, որ նույնպես հեռավորություն ունենք, սահմանափակում ունենք, և այդ հեռավորությունը բավականին էֆեկտիվ չի թույլ տալիս այդ կոնտակտը լինի բնակիչների և օբյեկտից օգտվող անձանց միջև։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ իմանայի, ես պես կթարմանայինք ավելի շուտ հետ հարցը կթարի, բայց կասեք, երբ համտնում ուժի մեջ, երբ անից պետք ա տնտեսվարողները դրան ուժի մեջ է մտնում 2021 թվականի հոկտեմբերի 1-ից, որպեսի տնտեսվարողներին հնարավորություն տանք այլ վայրեր տեղափոխվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։